Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում օթյակն է։ Ես Ագուլիս տիկնիկային թատրոն ստուդիայում եմ, որի ղեկավարն է շատ սիրված և ճանաչված և սցենարիստ, և ռեժիսոր, և դերասան Երվանդ Մանարյանը։ Երվանդ Մանարյանը ծնվել է արվեստագետների ընտանիքում։ Նրա ծնողները, Մանար ամուսինները, հայտնի դերասաններ էին Իրանում։ Երվանդ Քրիստափորիչ, ձեր ծնողները դերասաններ էին։ Այո։ Դուք և դերասան, և ռեժիսոր, արվեստի մարդ, մի խոսքով, թատրոնի մարդ։ Տեսեք ձեր որդին Քրիստը, ձեր դուստրը Արփինը, նույնպես թատրոնի մարդիկ են։ Ինչքան գիտեմ, նաև ձեր թոռնիկը։ Այո, այո։ Այն ամենափոքրն էլ, թոռնուհին էլ, այս դերասանը, այս թատրոնի դերասանուհի է, Ագուլիսի դերասանուհի է, 4 դեր ունի իմ խաղացանկում։ Եվ ձեր կողքին միշտ ձեր կինը Մերին, որը ինձ թվում է արվեստագետի հետ ապրող կինը, նույնպես դառնում է արվեստագետ, եթե արվեստագետ չի։ Այ, ինչ ձեր կարծիքով դա գեներով գալիս է և շարունակվում է։ Արեք ջան, գիտես, այդը հատկապես, որ կնոջս հիշեցիր, այդեղ ես ուզում եմ ասել հետևյալը։ Իհարկե, նա դպրոցական տարիներին շատ ճանաչված պարող է եղել, պարուհի է եղել, հետո արվեստին մոտ կանգնած մարդ է, ծնողը նույնպես ուսուցիչ է եղել, դպրոցի տնորեն է եղել, մի խոսքով, այդ դասակարգի մարդիկ է։ Բայց ինձ թվում է, որ երբ մենք ուղղակի գենետիկ շարունակություն ենք փնտրում, դա այդքան էլ ճշմարտացի չենք այդ դեպքում։ Կարևորը որն է, կարևորն այն է, որ ընտանիքում դասերակում են, երեխային դասերակում են հասարակությանը պիտանի լինելու սկզբունքով, դա առաջին խնդիրն է, որ պիտի լուծվի։ Հասարակությանը պետք է պիտանի լինես։ Ինչով պիտի պիտանի լինես։ Է պարզ է, քո շնորկո։ Կերչացավ։ Հիմա ես շնորկ, դերասանության շնորկը կեզ տրվում է, գնա դերասանությունները, հասարակությանը պիտանի լինել, չգնալ ուրիշ ճանապարներով, որ հետո էլ ասես, թե դե հիմա ես գնացի հարստացա, հասարակությանն էլ բաժին եմ հանում։ Չէ, բաժին հանել պետք չի, պետք է պիտանի լինել, կարող է պատահել, որ քո պիտանիության, այսպես ասած, օգնությունը հասարակությանը շատ ավելի նվազ լինի, քան մեկ ուրիշի տված օգնությունը, որ այսպես կարող է լցնել, բայց նախորդը ավելի կարևոր է, հասարակությանը պիտանի լինելու սկզբունքը պետք է լինի դասերակության առաջին խնդիրը։ Ես այդպիսի ընտանիքում եմ դասերակվել, այդպիսի ընտանիքում է դասերակվել կինոս, մենք հանդիպել ենք իրար և հանդուրժող միմյանց բոլոր թերությունների նկատմամբ, այն դեպքում, երբ որ իհարկե այս դեպքում ամուսնու թերությունները մի քանի տասնյակ անգամ գերազանցում են։ Բայց գիտենք, որ ունենք նպատակ, որ երեխա պետք է դասերակես, որ այդ երեխաները պիտի հասարակության անդամներ լինեն, որ ես նրանց համար ամոթ չզգամ, Փարքասու, ոչ Քրիստիս,
ոչ արփենիկիս արած աշխատանքի համար ես ոչ թե անհարմարություն, ընդհակառակը միշտ առիթ եմ ունեցել պարզենալ, որ ես նրանց հայրն եմ։ Հիմա էլ արդեն թորանս վերումով Հայկ Սեկոյանը Երվանդ Քրիստափորիչ, տեսեք, դուք աշխատել եք Սունդուկյանի ամբարտատրոնում, աշխատել եք Պարոնյանի ամբարտատրոնում, որ ասեմ, ես ճշտում մտցնեմ ամիջապես, կներես ինձ իհարկե, աշխատել եմ որպես ռեժիսորի ասիստենտ, Վարդան Աջեմյաններ գլխավոր ռեժիսորը, ես նրա մոտ ասիստենտ եմ եղել։ Եվ Պարոնյանի թատրոնում դուք եղել եք դերասան։ Այո։ Գորիսի թատրոնում արդեն այնտեղ գեղարվեստական ղեկավարն էի, գլխավոր ռեժիսոր, գեղարվեստական ղեկավար, դա ինչ որ ման հասկացողություն է, գիտեք, որ կար միայն, կարծում եմ, որ կար միայն խորհրդային միությունում գեղարվեստական ղեկավար, բայց ճիշտ հասկացողություն էր, այնտեղ ճիշտ բաներ կային, դրա մեջ շատ ճիշտ բաներ կային, ես երբեմն գեղարվեստական ղեկավար չեմ եղել, ես եղել եմ գլխավոր ռեժիսոր, գեղարվեստական ղեկավար լինելու համար անհրաժեշտ էր նաև ինչ-որ չափով տնորինության ֆունկցիաներ ունենալը, այդ մեկը ինձ չէր տրվում, որովհետև ես համառորեն մնում էի հայրենադարձ։ Իմ մտածողությամբ վերաբերմունքով ամեն ինչով ես հայրենադարձ էի և խորհրդային իշխանությունը լրջորեն զգուշանում էր, որ հանկարծ, այսպես ասած, զանգվածների, մասսաների հետ գործ ունեցող մարդը, այն էլ գաղափարական ասպարեզում լինի անպայման կուսակցական։ Այո, այդպես պիտի լինի, այդպես։ Եվ տեսեք, դրանից հետո դուք հայտնվում եք տիկնիկային թատրոնում և նվիրվում այդ թատրոնին։ Եվ այսօր էլ այս Ագուլիս տիկնիկային թատրոն ստուդիա դրա վառապացույցն է։ Ինչն էր ձեզ մղում, որ դուք տեսեք բեմում խաղացել եք, ֆիլմերում խաղացել եք և հայտնվում եք որպես գլխավոր ռեժիսոր, նաև որպես դերասան, Շիրմայի հետևում։ Նաև ներողություն, Ակուլիսի դեպքում նաև որպես հիմնադիր։ Այո։ Ես եմ ստեղծել այս թատրոնը։ Այո։ Ինչն էր մղում։ Երևի թե բոլոր ասպարեզներում, որ ես աշխատել եմ, ինձ համար շատ կարևոր է եղել անկեղծությունը։ Անկեղծ լինել հանդեսատեսի հետ, կողքիդ գտնվող մարդու հետ, բոլորի հետ, իսկ անկեղծության բյուրեղյա վիճակը կարելի է գտնել երեխաների մոտ, հես է, ամեն տեղ կարող է կեղծիկ լինել, բացի երեխաների հետ շփվելիս, եթե դու իհարկե կեղծիկի չգնաս, այդ ուրիշ բան, մեծես կարող ես հանգարցել, բայց երեխաներից քո նկատմամբ միայն անկեղծություն, միայն անկեղծություն, եւ դա մեծապես գրավում է մարդ։ Բավականին բարդ է աշխատել մանկական թատրոնում, հատկապես այն ժամանակ և միշտ էլ այդ մանկական դրամատուրգիան կարծես քիչ է եղել, հիմնականում տիկնիկային թատրոններում բեմադրվել են հեքիաթներ, այսօր ձեր կարծիքով մենք ունենք այդ մանկական դրամատուրգիան և ընդհանրապես այսօր ձեր կարծիքով ինչ վիճակում է մեր հայկական դրամատուրգիան։ Գուցե թե սկսենք հարցի վերջից, ինչ վիճակում է մեր հայկական դրամատուրգիան։ Մեր դրամատուրգիայի լավագույն շրջանը եղել է նախախորհրդային շրջանը, այնտեղ սկսենք, ուրեմն, Հակոբ Պարոնյան, Սունդուկյան, Շանթ և իհարկե բանը Շիրվանզադեն, սրանք փառավոր անուններ են, փառավոր անուններ։ Ինչն էր այնտեղ ավելի գրավում, ինչու այդ դրամատուրգիան կարողացավ այդպես երկար մինչև այսօր մնալ, որովհետև
դահլիճում նստած ներկայացում էին նայում այն նույն կերպարները, որոնք կային բեմի վրա։ Չէ՞։ Այո։ Երբ որ Աբելյանը Էլիզբարով էր խաղում, դահլիճում նստածների մեջ Սուրեններ, Մարգարիտներ, Բագրատներ, Էլիզբարովներ, Սաղաթելներ, ինչքան ասես, ինչքան ասես, այդ էր հասարակությունը, եւ նա դրանցից էր վերցնում։ Հիմա մենք որ ներկայացման գնանք, որ մեզ տեսնենք այնտեղ։ Անձնապես իմ մասին չի իհարկե խոսքը, բայց ես ինչ-որ մտածողության, ինչ-որ մոտեցման, ինչ-որ մի տեղ եմ գտնվում էլի հասարակության մեջ, դու մյուսը, այդ որ ներկայացումն է մեզ անդրադառնում։ Չկա այդպիսի բան։ Չկա, ցավոք չկա։ Այս սա է մեր ցավոտ կողմը։ Այսօր հայկական դրամատուրգիան բարվոք վիճակում չէ, այսպես ասենք, որովհետև դրամատուրգիայի հիմնական գործառույթը դա դրամատուրգի շուրջը ծավալվող հասարակական խնդիրներին արձագանքելն է։ Եթե մենք մտածենք, որ միայն պատմական անցյալին վերաբերող դեպքերն ենք բեմ հանում, իհարկե այդտեղ էլ մեծ վարպետություն է պետք, դրամատուրգի մեծ վարպետություն է պետք այդտեղ, բայց ինչպես ասենք, մի քիչ ման խոսքերի, բայց հոգու թրթիրը կբացակայի, որովհետև ուրիշ բան է քո շուրջ ծավալվող դեպքերին արձագանքել, այն դեպքերին, որի վկան ես եղել դու կամ վկան ես եղել մի քանի տարի առաջ, որոնք դեռ քո հիշողության մեջ թարմ են, որոնք պատասխան են պահանջում քեզանից, հարցերը քեզանից պատասխան են պահանջում, չի կարելի այնպես թողնել երեսի վրա ու գնալ, սա մի վիճակ է, ասենք պատմական հարցերին անդրադառնալը բոլորին ուրիշ վիճակ է։ Խորհրդային տարիներին իհարկե ժամանակակից դրամատուրգիային մեծ տեղ էր տրվում, նույնիսկ շատ մեծ տեղ էր տրվում։ Այո, մրցույթներ էին անցկացվում, այնտեղ կար մեկ ուրիշ խանգարիչ բան, որ պարտադիր էր քո շուրջ ծավալվող դեպքերի գոնե արմատները համարել այսպես ճշմարտության բարձրագույն աստիճան։ Սա պարտադիր էր, կարող էիր քննադատել, ինչ-որ խոսքեր ասել, ինչ-որ, բայց որ դա դրվածք է, որը անխախտ է և քննադատության ենթակա չի, դա ակսիոմա էր, և դա խանգարում էր իհարկե դրամատուրգիայի զարգացմանը։ Մենք շնորհքով շնորհալի դրամատուրգներ շատ ունեինք, բայց պետք է խոստովանել, որ մեր շնորհալի դրամատուրգիան, դրամատուրգները զարգացան հատկապես կատակերգության ասպարեզում, որտեղ թույլատրվում էր նույնիսկ նրանց հասցեին կատակներ անել, որոնք կատակի երբևէ ենթակա չեն, այո, իսկ ասենք ողբերգություն մենք չկարողացանք ստեղծել, բարձրակարգ, բարձրարժեք ողբերգություն, դրաման նույնպես մեզ առանձնապես չհաջողվեց այն տարիներին, և ցավալիորեն պետք է նկատել, որ այդ մոտեցումը առ այսօր շարունակվում է, նույնիսկ ավելին կարելի ասել, որ այսօր դրամատուրգիայի հարցում մեզ մոտ պարզապես ասենք բացակայությունն է, չէ, կամ մի քանի գործ ստեղծվել, բայց արդյոք դա հենց այն է, ինչ որ հասարակությունը ակնկալում է թատրոնից, ոչ, իհարկե դա այդպես չէ, սա չի կարելի ժխտել, և սրա մասին պետք է լուրջ մտածել։ Դուք նախաբեմ ասոցիացիայի պատվավոր նախագահ եք, դպրոցական թատրոնների այդ ասոցիացիան,
դուք եղել եք մեր համարյա բոլոր փառատոներին եւ ձեր կարծիքով արդյոք մենք կարողանում ենք այդ դպրոցական թատրոնների որակը ապահովել եւ ինչպիսին է ձեր կարծիքը այդ ընդհանրապես այսօր դպրոցներում տիրող վիճակի մասին ոչ միայն թատրոնի Դպրոցներին վիճող տիրող վիճակի մասին ասենք լավագույնս կարելի է ծանոթանալ մեր մայրենի լեզվի դասագրքերից նա անձամբ ինձ չի բավարարում մենք ընդդեմից մեր ազգային մշակույթին չենք առնչվում այդ դասագրքերով կամ եթե առնչվում ենք շատ քիչ դա շատ սարկած հորինած դասագրքեր են դրա Եվ հետեից արդեն կարելի այդ հարցին պատասխանել։ Բայց մեր դպրոցներին վերաբերող մի խնդիր կա, որով դու սկսեցիր քո հարցը, որը շատ ազգային երևույթ է, դա դպրոցական թատրոնն է։ Հայերի դպրոցական թատրոնը, որը ես չեմ հիշում, չգիտեմ որևէ տեղ դա լուրջ քննության առարկա դարձել է թե ոչ բայց նա շատ երկար տարիների պատմություն ունի եւ տարել է այնպիսի պատասխանատու բեր որ երևի թե ազգային ինստիտուտներից ոչ մեկը այդպիսի ծանր ու լուրջ բեր չի տարել երբ որ մենք պետականություն չենք ունեցել երբ որ մենք պետական թատրոններ այդ ինստիտուտը չենք ունեցել մենք ունեցել ենք եկեղեցի ունեցել ենք դպրոց Որոշ տեղերում եկեղեցուն կից դպրոց, որտեղ դպրոց առանձին չի եղել, այդպես է եղել։ Եվ պարտադիր ձևով այդ դպրոցներում դպրոցական թատրոն։ Ստորում ասեմ, կար դեպքեր ես հիշում եմ հենց Պարսկաստանը, մեր դպրոցում ասենք։ Մեկ երկու տոն կար, որ պարտադիր պետք է մեզ մոտ ներկայացումով դա նշվեր։ Դա ուրեմն թարգմանչած տոնն էր, այս օրերին է մոտենում արդեն թարգմանչած տոնը եւ Վարդանանց պատերազմի օրը այդ օրերին դպրոցներում լինում էր ներկայացումներ ըստ որ ներկայացում ասածը մենք բան չհասկանանք մենք երբեմն շփոթում ենք կարծում ենք որ ամեն անգամ որ ասում ենք ներկայացում դա Սունդուկյանի թատրոնն է դրամատիկ թատրոնն է Պարոնյանի անվան թատրոնն է չէ այդպես չէ Երեխաներ էր մի երկու այո տալիս էին մի փայտ կախում էին կողքից ինչ որ մի գունավոր թղթից մի բան էին գտնում թագ էին դարձնում եւ նա թագավորն է այն մյուսն էլ չգիտեմ զորավարն է մեկն էլ Վարդան Մամիկոնյանն է դուրս էին գալիս եւ հասարակությունը գնում էր դիտում էր երեխաներին դպրոցական թատրոնը մեզանում շատ մեծ գործ է կատարել շատ մեծ Շատ ուրախ եմ, որ այդ ինստիտուտը սկսեց վերընձյուղել։ Հիմնականում շնորհիվ նրան հատիկ փառատոն, որ արդեն այս տարի 9-րդ անգամ է։ Սա լուրջ բան է եւ կարծում եմ, այստեղ գիտեք, մեր արվեստագետներից պահանջները ինչպես սովորաբար ժողովուրդը ասում է պրետենզիաները մեր պետությունից հենց այս հարցերում է 9-րդ անգամ փառատոն կազմակերպող դպրոցական թատրոնը պետք է արդեն դառնար ոչ թե առիթից առիթ պետության մտահոգության առիթ այսինքն պետք է գիտակցվեր այսպես, որ կա մի երևույթ, որ արդեն 9 տարի է գոյություն ունի, ուրեմն սա արմատական երևույթ է, սա ծառ է, որ պետք է մեծանա, ճողարցակի եւ ուրեմն սրան անհրաժեշտ է համապատասխան խնամք ու վերաբերմունք։ Այսօր տեսեք շատ է խեղաթյուրվել հայոց լեզուն եւ եթերային եւ այո թատերական ծավում ենք ինչ կարելի է անել ձեր կարծիքով որպեսի այդ ոնց ասեմ այդ էպիդեմիայից ազատվել իմ դեղատոմսը կարող է շատ տարօրինակ թվալ քեզ որտեղ ինչպես եթե չեմ սխալվում դա
Ucraina rusakan metsaguin grogh hancharegh Gogoli khoskern en. Martik voron kyankum voch mi bani chen vakhenum, vakhenum en tsagri ararka darnaluts. Hori yerevutnere petke tsagrel. Petke drank yev voch mi an yerevut'e piti tsagrel, ay yerevut'e krogin piti tsagrel. Na petke tegh chunena hasarakutyan mech. Նրա այն ինչպես ասում են, նրա մեջքը պիտի վառվի, նա չի մնա ուր գնա, ինչպես իրեն ազատի վերաբերմունքից, այդ բացասական վերաբերմունքից, որ կա իր նկատմամբ, որովհետև ինքը իր ազգային այդ կարևոր խնդիրների նկատմամբ, ասենք, ունեցել է ոչ պատշաճ վերաբերմունք. Տեսեք, այսօր հերուստա եթերները մենք շատ ունենք, չէ, այսօր ալիքներ ողողված են սերիալներով. Ոմանք դա ընդունում են, ոմանք կատեգորիկ չեն ընդունում։ Ձեր վերաբերմունքը այդ սերիալներին։ Նու ասեմ, որ հիմնականում իհարկե ժխտողական է։ Չեմ կարողանում նայել ես այդ սերիալները։ Քանից ես փորձել եմ, բացել եմ մի քանի էպիզոդ, մի քանի դրվագ նայում ես եւ արդեն գիտես եւ ավարտը եւ ընթացքը եւ այդ ատրճանակների առատությունը սերիալում, այդ ինտրիգները, այդ բաները, այդ անհավանական ինտրիգները ախր է, մեր հասարակության մեջ էլ կան այդպիսի բաներ, ունեցանք, չէ, մեծ դժբախտ դեպքեր ունեցանք, ասենք թե այնպես այլանդակ երևույթ ինչպիսին էր ենթադրենք Տեցիկ Ռուկի երևույթը, կամ ասենք փողոցում մարդը գնում է ձմերուկ առնելու, ինչ որ իրար հետ հաշվին մաքրում, տալիս են ձմերուկ ծախող, թե գնող կնոջ կինն է զոհվում եւ այլն, այս կարգի բան է, բոլոր հասարակությունների մեջ այդ խնդիրները կան, այդտեղ որևէ բան չկա, բայց որ մենք չենք կարողանում դրա կողքին նաեւ առողջը տեսնել, առողջը ես չեմ ասում դրականի իմաստով, առողջը տեսնել, այսինքն այն, ինչ որ կա հասարակության մեջ, իսկ այսօր հասարակության մեջ կան շատ չլուծված հարցեր, բավական է վերցնել միայն բանակում, այս ոչ պատերազմական շրջանում, խաղաղ շրջանում զոհվող զինվորների, հենց միայն թվականակը, որ վերցնես, դա մեծ ողբերգություն է հասարակության համար, որտեղ է դա արտացոլվում, չկա։ Երվան Քրիստափորիչ, տեսեք, ոչ մի երկրում, բացի խորհրդային երկրից, կոչումներ չեն շնորվում։ Այո։ Դա զուտ սովետական հասկացություն է, հա, երևույթը։ Եվ մի պահ անկախությունից հետո մեզ մոտ էլ կարծես թե այդ կոչումները դադարեցին։ Այո։ Եվ ըստ իս, եթե երկրում տալիս են կոչումներ, դուք շատ վաղուց պետք է կոչումի արժանանայիք, բայց վերջերս արժանացաք եւ ինչքան գիտեմ, մոտ օրերս էլ հրաժարվել եք այդ կոչումից։ Այո, այնպես է։ Գիտես, չգիտես ինչու հասարակությունը դա այդ հրաժարվելը շատ ծանր է ընդունում։ Այսինքն մեկին պարգև են տալիս, ասում է չեմ ուզում, քեզ բայիք ու պարգև։ Չէ, այդպես չէ, այդպես ասենք, որ դա շատ իրավացի նկատեցիր, որ զուտ խորհրդային երևույթ էր, որովհետև ինչպես մեր այս քանչելի կինոֆիլմում մենք ենք մեր սարերը, պետությունը բժշկին քիչ է վճարվում, իրավաբանին քիչ է վճարվում, այնինչին քիչ է վճարվում, այնինչին քիչ է վճարվում, այդ պիտի փոխարինվեր ինչ-որ բանով, չէ, այդ քիչ վճարել ինչ-որ բանով պիտի փոխարինվեր, փոխարինվում էր դրանով, քեզ վաստակավոր ենք ասում, նրան արվեստի վաստակավոր ենք ասում, նրան ժողովրդական ենք ասում, այն մեկին էլ բնակարան ենք տալիս, որը գերադասում է այդ բոլոր կոչումներին, որտեղ բնակարանի տեր է դառնում, մեկին ավտոմեքենա ենք տալիս, սիստեմ էր ստեղծել, խորհրդային միությունը ստեղծել էր մարդկանց իրեն հետ կապելու, հասարակության ամբողջականությունը պահպանելու մի որոշակի սիստեմ, գնաց այդ սիստեմն էլ դրա հետևից պիտի քանդվեր, եւ քանդվեց, եւ քանդվեց, մի որոշակի ժամանակ Հանրապետության հիմնադիր առաջին նախագահ այդ կոչումները հանեց, չկար նրա ժամանակ, եւ երկրորդ նախագահ, որ եկավ,
Nu-i pe șaruna cu meret gorță. Băi țin ștegi uneța. Mezanum gătnăvețin arvestagetneri, voronc scăsețin băochel, mezin ce cocium cec talis. Ai măr, țeruzață, e te stațec, ha? Եվ սկսեցին դորից կոչում տալ, ես դա համարում եմ անհարկի ուշադրություն։ Եթե ես իմ արած գործով հասարակության ուշադրությանը չեմ արժանացել, որևէ կոչում չի կարող դա փոխարինել, ոչ մի բան չի կարող։ Եվ հետո սկսում ես մտածել, ասում ես, լավ, այդ դեպքից իմ կոչումից հրաժարվելու հայտարարությունից երկու ամիս առաջ էր փողոցում հանդիպեցի մի մարդու, որը ինձ դե էկրանից ճանաչված մարդ է, մոտեցավ, խոսեց, զրուցեց ինձ հետ և ասաց, որ ինքը Հրազդանում է ապրում, լարախաղաց է, երկար տարիներ, արդեն տարեց մարդ էր, այսինքն միջին տարիքը անցած մեկն էր, լարախաղաց է, երկար տարիներ, բայց կոչում չեն տալիս իրեն։ Եվ մտածում ես, ասում ես, այ հոգի ջան, ինչ ես ինձ կոչում տվել, այդ մարդուն չես տվել, դե տուր էլի, նրան տուր, նա ուզում է այդ բանը, և նա երևի արժանի է, պարանի վրա խաղում է, որ հանկարծ Աստված մեր ասե, ոտը սայթակի, այդ ինչ անելու, այդ նրան տուր այդ կոչում, էլի, ինձ ինչի համար ես տալիս, ես ինչ պիտի անեմ դա, ոչ մի բան, ինձ պետք չի, վստահաբար, անկեղծորեն եմ ասում, դա ինձ պետք չի, միայն կաշկանդում է, որովհետև, սա իմ համար համոզումն է, ես այդպիսի ընտանիքում եմ մեծացել, իմ շուրջ միայն այդպիսի մարդիկ եմ տեսել, արվեստագետը պետք է ընդդիմադիր կեցվածք ունենա, այդ ընդդիմություն հասկացողությունը պետք է մաքրվի, այսպես պարկեշտ ներկայանա հասարակությանը և արվեստագետը պետք է լինի ընդդիմադիր, դա այն մարդն է, որ իշխանությունների ցույց է տալիս նրանց բոլոր սայթակումները, նրանց բոլոր սխալները և նախազգուշացնում է հետագա սխալներից։ Իսկ մենք ընդդիմություն հասկանում ենք թշնամի, հակառակորդ, ընդդիմադիրը հա ուրեմն իշխանություններին դեմ, ես իշխանություններին դեմ չեմ, ես վատ իշխանավորների դեմ եմ, ինչպես ամեն մի վատ բանի դեմ եմ, ես հատուկ ինչ-որ վատ վերաբերմուկ չկա դեպի այդ մարդիկ, նրանք սխալ են աշխատում, ասում եմ, որ սխալ ես աշխատում, և իմ արվեստով եմ դա ուզում ասել, ապացուցել, որ սխալ ես աշխատում, սա է ամբողջ խնդիրը։